Կառավարության նիստում որոշում է կայացվում մի քանի պետական կառույցներից հետ վերցնել 383 ավտոմեքենա և ամրացնել պետական գույքի կառավարման վարչությանը, հետագայում վաճառելու համար, վաճառքի անվազ մեքենաների հիմնական մասը հնամաշ են։ Օրինակ ոստիկանության հաշվեքշրից կկրճատվեն բազմաթիվ ՎԱԶ 2121, ՎԱԶ 2106, Մոսկվիչ 2140 մակնիշի ավտոմեքենաներ, կրճատվելու են նաև մի քանի թանկարժեք ավտոմեքենաներ։ Գերատեսչությունները, ովքեր որդեր չեն հասել, հանձն արագացրեք, մենք պայմանավորված ունենք, որ ավարտենք 10 օրում։ Հաստուն 383-ը 800-ից 383-ը արդեն անձված է։ Վարչապետ, ասեմ, որ ձեր մոտ կայացած խորհրդակցությունների արդյունքում հաշվարվել էր 798 տրանսպորտային միջոցներ, կառավարչական հիմնարկները, ՊՕԱԿ-ները և ՓԱԿ բաժնի տիրական ընկերությունները միասին։ Կառավարչական հիմնարկները մենք այս գործողությունը կատարում ենք կառավարության որոշումներով, իսկ ՊՕԱԿ-ներն ու ՓԱԿ բաժնի տիրական ընկերությունները ըստ իրենց սեփականության իրավունքի, որտեվ սեփականության իրավունքով է իրենց մեքենայինը, իրենք պիտի օտարեն։ Մենք բոլոր գերատեսչություններին ուղարկել ենք նամակներ, առաջարկել ենք, որ մենք կարող ենք մեր աճուրդի կենտրոնի գնահատման գործակալության միջոցով այդ ծառայությունները իրականացնել։ Եվ պիտի նշեմ, որ 798 հաշվառված տրանսպորտային միջոցները արդեն իսկ դարձել են 1082, որտեղ գումարվել է ոստիկանության 274 տրանսպորտային միջոցները և պաշտպանության նախարարության ևս 10 տրանսպորտային միջոցներ։ Զեկուցող կառավարության առընթեր պետական գույքի կառավարման վարչության պետ Արման Սահակյանը տեղեկացնում է, որ սկսվել է մեքենաների գնահատման գործընթացը և որոշ մրցույթներ արդեն հայտարարված են։ Ապա կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարի տեղակալ Արթուր Սարգսյանը գործադիրի քննարկմանը ներկայացրեց Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին որոշման նախագիծը, որով առաջարկվում է գործող ընտրական օրենսգրքում վերանայել բողոքարկման հետ կապված ընթացակարգերը և երկարացնել բողոքարկման ժամկետները։ Այս նախագիծը նախատեսում է նաև անցումային դրույթներ, որը կարգավորում է նախագծի ուժի մեջ մտնելու հետ կապված առանձնահատկությունները։ Պարոն վարչապետ, առանձնահատկությունների հերությունը կայանում է նրանում, որ եթե մինչև սույն թվականի սեպտեմբերի 1-ը կենտրոնական ընտրական հանձնաժողովը հանդես չգա հայտարարությամբ այն մասին, որ անհրաժեշտ ֆինանսական միջոցներ առկա են, տեխնիկական սարքավորումներ և ծրագրային ապահովում նույնականացման քարտեր ձեռք բերելու համար, ապա այս նախագիծը համարվում է չեղյալ։ Խնդրում եմ հավանության արժանացնել։ Այս մինչև սեպտեմբերի 1-ը ողջամիտ ժամկետ է, արձակուրդներ են, ես հասկանում եմ, որ միջազգային կառույցները այդ ֆինանսավորման խնդիր ունեն, կարծիքով, չգիտեմ, մենք կարողանանք այս հարցը լուծում տալ մինչև սեպտեմբերի 1-ը։ Պարոն վարչապետ, կարծում եմ շատ կարևոր է ֆիքսել, որ սա բացառիկ պայմանավորվածության արդյունք է, երբ ստանալով գրեթե 4-5-րդ ձայների ազգային ժողովում ընտրական օրենսգրքի քննարկման արդյունքում կառավարությունը և աշխատանքային խումբը, որ գործում էր, ընդառաջ գնալով ընդդիմության առաջարկություններին և քաղաքացիական հասարակության գաղափարներին բավականին լուրջ փաթեթ ընդունեց լրացուցիչ առաջարկությունների, որոնք իրականում բացի բարի կամքից և շատ մեծ ջանքից բոլոր պետական մարմինների և կենտրոնական ընտրական հանձնաժողովի պահանջում են իրոք լուրջ ֆինանսավորման փաթեթ։ Այս ամբողջ ընթացքում շատ մանրամասն աշխատանք է գնում պոտենցիալ դոնոր կառույցների հետ, հատկապես ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հետ, որը համադրում է այլ դոնորների հնարավորությունները, և այս ամենը հնարավոր կլինի իրագործել, եթե ամբողջ ֆինանսավորումը ծրագրի, որը նախնական ՄԱԿ-ի զարգացման ծրագրի և Եվրոպական միության պատվիրակության կողմից գնահատված է շուրջ 16 միլիոն դոլարի չափ, եթե դա հնարավոր լինի ապահովել ոչ բյուջետային միջոցներով, այսինքն դոնորական գումարներով այդ ծրագրի իրականացումը, ապա նույնիսկ դրանից հետո շատ մեծ ջանք է իրոք պետք լինելու, որպեսզի ծրագիրը իրականանալի դառնա։ Առաջարկությունով հանդես եկավ Էկոնոմիկայի նախարար Արծվիկ Մինասյանը, նշելով, որ զուտ իրավական տեսակետից խնդրի առաջին մասը հնարավոր է բավարարել, իսկ նախագծի սեպտեմբերի 1-ից ուժը կորցրած համարելու մասին դրույթն իրավական տեսակետից կարելի է քննարկել։ Հետո վերադառնան արտահանության նախարարն աշխատակազմի ղեկավարը հիմա քննարկումներ են մեկնել, կվերադառնանք, կնայենք եւս մեկ անգամ կհասկանանք ինչ խնդիր կա։ Եթե այլ հարցեր չունենք, հաստատենք, մեկ օր երկու ժամանակ ստորագրենք։ Կառավարությունն ազգային ժողովի նախագահին առաջարկի հունիսի 27-ին գումարել ազգային ժողովի արտահերթ նստաշրջան, որոշման նախագիծը ներկայացնող Արթուր Սարգսյանը նշեց, որ օրակարգում 24 հարց է ներառված, որից 4-ը միջազգային պայմանագրեր են, այդ թվում նաև ՀՈՊ համաձայնագրի վավերացումը։ Արմին Ավետիսյան, Առաջին լրատվական։